Մոտ 2 ամիս է, ինչ Ռաֆայել Ջավախյանը փորձում է կյանքի կոչել այս քարը։ Քաղաքի կենտրոնական հատվածներից մեկում նա մի փոքրիկ անկյուն է առանձնացրել՝ ինքն է ու ահռելի քարը։ Ինքը հաստատակամ քարը կարծր։ Երկուսն էլ հաղթել են ուզում։ Այս քարի վրա, երբ որ ես աշխատում էի, մի շաբաթ արդեն, առաջին շաբաթը իմ մեջ վախ կա։ Գնում եք քանդակագործ և զուտ քար մենամարտ, թե ով պետք է հաղթի։ Երբ որ հաղթում ես, կարելի ասել կոպիտատա, երբ որ բռնցկում ես, արդեն դուր ծնվում է մի ստեղծագործություն այդ քարի մեջից։ Իսկ եթե ինքը հաղթեց քեզ, վախի մատնվեցի, դու ոչինչ չես կարող անել։ Այ դու տեսնում ես մեծ հզոր քարի կողքին ինչ-որ մի փոքր անձնավորություն է կանգնած։ Այ պետք է դրանից չվախենաս։ Ինչքան էլ քարը լինի մեծ, ծավալը մեծ լինի, պետք է չվախես։ Մտնես ռիսկով դրա մեջ և կարողանաս քո միտքը իրականացնես։ Գրանիտե հսկաքարին քանդակագործը մոտեցել է քանդակը մտովի լիովին կերտելուց հետո միայն, իսկ դրա համար պետք էր նախ ծանոթանալ այդ մարդու կենսագրությանը։ Ռաֆայել Ջավախյանը նախ ինքն իր համար բացահայտել է նրա կերպարը ու նոր միայն մուրճը ձեռքը վերցրել։ Ստեղծագործողի համար միշտ դժվար է առաջին փուլը, առաջին հերթին, դա էլ իր հերթին է մի քանի մասերի բաժանում։ Կերպարին մոտենաս, ծանոթանաս, ով է, ինչ է, պարկասու այդ ամեն ինչը քո մեջ էֆելուց հետո, համոզվելուց հետո, որ ինչ-որ չափով մոտեցել ես, կարողացել ես մոտենալ այդ մարդու անցած ճանապարհը, նոր վերցնում ես չաքուց զուբիլը։ Եվ արդեն երկրորդ փուլը շատ հեշտ է ընթանում, որովհետև ինչ-որ տեղ մեծամասամբ ֆիզիկական աշխատանք է գնում։ Այ հիմա է, որ կարելի ասել քանդակում եմ։ Հետաքրքիր մի բարի անձնավորության համար է այս հուշաքարը, խորհրդանշում է իր ծնունդը, իր ընտանիքի ծնունդը, նրան հիմքում ընկած է ինքը և ունի երկու լավ զավակներ, նուրը բացվելու է և երկու հատ գունդա երևալու ատեղ խորհրդանշելով իր զավակներին։ Սա Ռաֆայել Ջավախյանի թվով 4-րդ մոնումենտալ քանդակն է։ Այնտեղ է գտնելու Վանաձորի ծայրամասային թաղամասերից մեկում, իսկ մյուս 3 մոնումենտալ քանդակներն այստեղ իր աչքի առաջ են։ Դրա համար էլ թեև դեռ չի վերջացրել քանդակը, բայց արդեն ցավ է ապրում, երբ մտածում է, որ պետք է նրանից բաժանվի։ Երբ որ ասում են արվեստագետը իր երեխայից է կտրվում կամ ինչ-որ ամենահարազատից, դա ինչ-որ տեղ էլ դա շատ քիչ է արվեստագետի համար, որովհետև դա կարող է զգալ կինը, երբ որ երեխա է ունենում։ Իսկ արվեստագետի համար, երբ որ մի նոր կտավ ստեղծում, մի նոր քանդակ ստեղծում և դրանից, երբ որ ինքը բաժանում է, դա էլ մի ուրիշ զգացում է, շատ ուրիշ, որ դան բացատրելի է։ Եվ ստեղծես և բաժանվես, շատ դժվար է։ Ամեն անգամ նաև և իմ քանդակների կողքով, որ անցնում եմ, և ես աչքով եմ իրենց շոյում, աչքով եմ իրենց բարևում։ Քանդակը վերջնական տեսքի կբերվի մոտ 1 ամսից։ Ռաֆայել Ջավախյանի մտքերում բազմաթիվ այլ քանդակներ են ավարտվել։ Դրանց էսքիզները նա թղթին է հանձնել ու Ալավերդի քաղաքով շրջելիս արդեն մի քանի հատվածներում մտովի տեսնում է դրանք։ Էմմա Պետրոսյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։